մասին ես պիտի իմանա, ուր գնացիր, ինչ արեցիր, ում հետ։ Մաշ, իմ համար մի բանա կարևոր, որ իմանամ դու ինձ սպասում ես, որ իմանամ հետ գալու համար ինչ-որ մի պատճառ ունեմ։ Արմ, դու քո հայրենիք գալու համար պատճառ ես ման գալիս։ Չէ, կոր, ես քեզ պիտի տենամ, ես հարցը հեռախոսով խոսալու հարց չի։ Արամ, ես չեմ ուզում ընդհանրապես քո հետ խոսեմ։ Ու դու լավ գիտես ինչ ա եղել։ Թե դու նենց մտածում էիր ես մի ամիտ եմ ու չեմ իմանալու։ Բան ես քեզ են ուղարկել։ Ինձ։ Քեզ։ Դու հատուկ ես մոտեցելիս, չէ՞։ Գորն է քեզ դիպել, որ դու նման բան անես։ Ինչ ես խոսում։ Ասա, հատուկ ես արել։ Աշխարհի ամենասիրուն աղջկան, ժպտա։ Ստեղանում չկա գրված։